Դուք թեև գնում եք Մոսկվա հայտարարելով որ մեր առաջնահերթություններում ղերիների վերադարձի հարցնում, բայց որևէ ձերբերում այս ուղությամ մենք չունեցանք եւ սա ապացուցում է որ դուք այլևս այս կարևոր թեմայում Հայաստան եւ Ադրբեջան բանակցություններում դուք ունակ չեք լինելու այլևս պաշտանել Հայաստանի շահերը։ Ըստ այդմ ինչու եք դուք շարնակում պաշտոնավարել եւ ինչու՞ չեք հեռանում հնարավորություն տալով կարող ուժերին գալ եւ ճարնակալ բանկությունները հնարավորինս հայանապաստ ուղությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Վերջին չգիտեմ, ողակի շատ կոնկրետ չեմ կարող հիշել, բայց բավականին երկար տարիներ հայաստանի հանրապետությունից միշտ գերիներ են ելել ադրբեջան ու։ Միշտ։ Հիմա արդյոք պարզ է, որ գերիների թիվը մեծ է բայց եթե տրամաբանությամն ունենք այդ ողջ ընթացքում երբեք ավելի մեծ թվով գերիններ Հայաստանի Հանրապետություն չեն վերադարձվել, կամ վերադարձվել են նոյեմբերինից հետո։ Հիմա իմ հարցը հետևյալն է, ինչու է դա լիճում, այդ հարցը այդ երկար տարիների ընթացքում չի ինչը։ Որ այ դուք եւ ըստ որում այդ հարցը միշտ եղել է Հայաստանի օրակարգում գերիների վերադարձը։ Ինչ էդ հարցը չի հնչել, որ երկար տարիներ ամենա տարբեր ֆորմատներով եղել է հայ ադրբեջանական բանկություններ, ինչի մենք ամեն անգամ եւ մեր կառավարության օրոքի միջալոծ եւ նախկին կառավարությունների օրոք այդ հարցը չինգե։ Դուք գնացի գերիներին չկարողացաք վերադարձնել, հետեւաբար դուք ինչու հրաժարական չեք տալիս։ Ինչու էդ նույն հարցը չի հնչել ամեն անգամ որ դուք այ գնացիկ բանակցեցիկ Ղարաբաղի հարցը չկարողացաք լուծել ինչու հրաժարական չեք տալիս այդ դուք գնացիկ բանակցեցիկ եւ օրինակ ասոցիացիան պայմանագրերը չկարողացա կստորագրել ինչու հրաժարական չեք տալիս այսինքն գիտեք ինչ դա պետք է հասկանանք Մենք ուզում ենք գերիները վերադառնան, թե մենք ուզում ենք գերիների չվերադառնալու վրա քաղաքական միավորներ շահենք։ Գներեք, ես չեմ տեսել այսօրվա այս ես ողջ ընթացքում անդիմադիր դաշտից արված որևէ գործողություն, որը առնվազն չխանգարի գերիների վերադարձին։ Առնվազն չխանգարի գերիների վերադարձին։ Եվ այո, շատ դժվար է 5 ճակատով պայքարել գերիների վերադարձի հարցի շուրջ։ Դուք այսօր հարցեր եք բարձացնում։ Հենց այսօրվա հարց ու պատասխանների ընթացքում հարցեր են բարձացվում, որոնց իմ կանխատեսմամբ առաջիկայում այդ հարցերի եւ պատասխան այդ հարցերը հնչեցնելու ձևակերպումների արձագանքները մենք կտեսնենք։ Թվում է թե մենք հարց ենք տալիս ճանապարի անվտանգությունն ապահովելու համար։ Բայց իրականում հարց ենք տալիս, այժմ քաղաքական միավոր շահելու համար, որի արդյունքում այդ ճանապարհի գործունեության համար ձևավորվում է շատ կոնկրետ վտան։ Եվ երբ որ հարցը հնչում է, ես չեմ ուզում tax-նեմ։ Երբ որ ասվում է, որ հա, լավ, չասեմ ինչ էի ասում։ Բան չի թե քարթում նախ կինում։ 7-8 տարի Հայաստանից գերիներ են եղել Ադրբեջան։ Իսքնիչի չեք ասում, որ գերեա աղել, որ 2-8 տես տարի սոցիալական ցանցերում, հարթակներում եւ այլն խոսքեր գրում, որ այ էս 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 մարդկանց կառավարությունը ինչի՞ չի վերադարձնում, այդ մարդկանց կառավարությունը վերադարձրել է։ Նախкинуմ ոչ մի անգամ այդպիսի ցավալով գերիների վերադարձ տեղի չի ունեցել։ Գներեք, եթե դուք ինձ ասում եք, որ որպես մենք իշխանություն, ի վիճակի չենք սпасարկել հայաստանի շահը ես եល ասում եմ դուք որเปս ընդդիմություն առավել եւս իմիջակից եք սпасարկել հայաստանի շահը որովհետեւ դուք ամեն շեշտադրում դες դուք հիմա ղերիների հարցի լույս ու՞մ եք անում դուք ձեր շեշտադրումներով եւ այդ այժան միավորներ հավաքելու ձեր փորձով վտանգիտակ եք դնում ղերիների կյանքը անվտանգությունը առողջությունը